Սենոթների հետ ապրել ու չապրել հարսանիքի հետո։ Լիքը երիտասարդ ընտանիքներ կա, որ հարսանիքի հետո ծնողների, ամուսնու ծնողների հետ ապրում են։ Ես ինչ եմ կարծում դրա մասին։ Ես համաձայն չեմ, ես ձեզ ասեմ ու հիմա բացատրեմ հի։ Եթե դուք հարսանիքի հետո ծնողների հետ ապրում եք, դուք самостоятельный ընտանիք չեք։ Օրինակ, եթե իմ ամուսնու մաման, ինքը սուրը գալիս է մեր տուն, ինքը չի կարող հանգիստ նստել, երեխեքի հետ մնալ, վայլի, ինքը պետք է գործ անի, ինձ օգնի, ստեղ մաքրի, ճաշ պատրաստի ու այդ ժամանակ ես չեմ զգում, որ մենք մեծ մարդիկ, որ ապրում ենք самостоятельный и так далее։ Ես զգում եմ, որ ես փոքր աղջիկ եմ, իմ մոտ եկավ իմ մաման ու ինձ օգնում է։ Ավելի լավ է, ես ձեզ ասեմ, շուշուտ իրան կանչեք ձեր տուն, շուշուտ գնացեք ծնողների տուն, էդի ավելի ճիշտ է։ Դուք ոնց եք մտածում։ Գրեք կոմենտարիի մեջ։